Հարութ Փամբուկչյանը ձախ Հարութը դեռևս փոքր տարիքից տիրապետել է մի շարք երաժշտական գործիքների՝ կիթառ, սազ, բուզուկի, դհոլ ու դաշնամուր։ Պատանի տարիքում ստեղծել է Էրեբունի երաժշտական խումբը, որի երգացանկը եղել է բազմաժանր։ Այնուհետև մեկնել է Լիբանան, որտեղից էլ անցել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ մշտական բնակության։ Նրա երգացանկում գերակշռում են Արթուր Մեսչյանի, Ռուբեն Հաղվերդյանի երգերը։ Թողարկել է 49 ձայնապնակ։ Համերգային ծրագրերով եղել է մի շարք երկրներում։ Երգչի ներկայացրած յուրաքանչյուր երգ մեծ արձագանք է ստացել ու անչափ սիրվել։ Նրա երգերը բոլոր ժամանակների եւ բոլոր սերունդների համար են։ Երաժշտական պատմության հյուրը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբուկչյանն է։ Ընտանիքում մայրս երգում էր, հիշում եմ նույնիսկ մորս ձայնը օրոցիս վրա երգած ժամանակ, մինչև այդտեղ հիշողությունս կարողանում է պահել իր առողջությունը, եւ մորիցս գալիս է ինձ այդ երգելու հիվանդությունը, եթե կարելի ասել, հիվանդություն, դա Աստծո կողմից տված պարգև է, եթե որևէ մեկը կարողանում է ունենալ։ Այս ժամանակաշրջանը համընկնում էր ռաքենռոլի ծնունդին։ Արևմուտքում սկսել էր 61-62 թվականից սկսեց Բիթլզների շարժումը, սկսեց հիպիների շարժումը, ծաղիկներ, սեր անենք, ոչ թե պատերազմ անենք, ճիշտ ժամանակներ, և ես սկսեցինք լսել Բիթլզներ, սկսեցինք լսել Rolling Stones, սկսեցինք լսել Led Zeppelin, այդ ժամանակ շրջաններ, և միևնույն ժամանակ ծաղկունք էր ապրում շանսոնը, Եվրոպայում ֆրանսիական շանսոնը, կար Շառլ Ազնավուր, կար Մարկարյան, Ադամո, Քրիստոֆ, Ալբանո, իսկ անգլիական, ասենք, երգիչներից կար Թոմ Ջոնսը, իսկ ամերիկյան բաժնում նոր սել գործունեությունը Էլվիս Պրեսլին, Ռեյ Չարլզը, Ֆրանկ Սինատրան, Շառլ Ազնավուրը, իհարկե, սրանք դարձան իմ երգի հերակա դասատուները։ Դաքամին է աշնան, փեշերի տետ խաղում, և անձրև նգարնան, որ դեմ գիս է մաղում, երբ սիրում եսից, դա արևն է այրող, թապանցում աշկիս տակ, ու զեփյուրն է չոյող, իր շնչով մեղմու տակ, երբ սիրում եսից, դա եվ այս է եվ այն, անսկիզ ու անբերջ ու հազար ու մի բան, որ լծվում է իմ մեջ և խլում իմ ուժերը, երբ սիրում ես ինձ, դա կոչիչն է մարող մեր սիրու անկողնում, որ տալիս է ինձ ձով աչքերիս մեջ լսնում, Քմշանքի արձունքները, երբ սիրում ես ինձ։ Նույն ժամանակ լսում էի հայկական ժողովրդական երգեր, երաժշտություն, կար պարի պետականի երգի պարի պետականի համույթը շատ եմ լսել այդ ժամանակները, Լուսիկ, Քոշյան, Վաղաշակ, Սահակյան, հետո ռադիոյի ժողովրդիկների անսամբլից, էստրադային անսամբլից, Ռուբեն Մաթևոսյան,
Բելա Դարֆինյան, Օֆելիա Համբարձումյան, բայց մի ժամանակ ես երգում էի այդ աշխական երգերը եւ մասնակցում էինք հարսանիքների, համերգների։ Այդ հարսանիքներին մենք կատարում էինք հայկական ժողովրդական երգեր, բայց ոչ ակարդիոն դոլով եւ կլարնետով, այդ նույն գործիքները մենք վերարտադրում էինք գիտարով, բաս-գիտարով, օրգան, դաշնամուր, այն ժամանակ օրգան կար, սինթեսայզեր դեռ չկար, դեռ չէր ստեղծված։ Եվ նոր գործիք հավորումով, նոր ձևերի դրանք կատարում էինք այդ հարսանիքներին եւ դա դարձավ ինձ համար այսպես շկոլա, այսպես դպրոց դարձավ։ Եվ արդեն երբ որ ես մտածում էի դուրս գալ Հայաստանից, արդեն ես գիտեի թե ինչ եմ անելու, ինչ եմ ձայնագրելու։ Եվ եկանք Լիբանան, Լիբանանում սկսեցինք երկել, առաջին մի ամիսը, երկու ամիսը ընկել էի արդեն հունի մեջ, համեր կազմակերպեցին այդ ժամանակ դաշնակցության ակումբում եւ առաջին համերգը տվեցինք այնտեղ, որտեղ առաջին անգամ ես երգեցի Արտուր Մեսյանի «Ուր է երաշված երգը», որ ժողովրդը մի անգամ, նախ առաջին անգամ լսեցի ժողովրդը ծիծաղեցին վրաս, որտեվ ասում են ես գժել եմ, աստծո հետ ախոսում, չեն հասկանում դի երգը ինչ մասին։ Հետագայում երբ որ անդրադարձան թե երգը ինչ մասին, այդ ռումբը ռումբի պես պայթեց այդ երգը։ Եվ բայց պատերազմը նորից խանգարեց, ասենք այդ գործունեությանը Լիբանանում սկսված։ Եվ դրանից հետո եկանք Միացյալ Նահանգներ եւ 75 թվականից մինչեւ հիմա մոտ 49 ձայնապնակ ունեմ ձայնագրված, ամեն մեկը 12 երգով, համարյա այնքան ինտուզիազմ կար ջահելության այդ կորով ուժը, այնքան շատ ու երկը սերը դեպի երկի հանդեպ, որ մենք արտադրում էինք, ձայնագրում էինք, համարյա տարեկան երկու ձայնապնակ էինք ձայնագրում։ Ես արդեն կարող եմ ասել 45 տարի է բնակվում եմ Միացյալ Նահանգներում եւ զբաղվում եմ, եթե կարելի մասնագիտություն ասել, սա երկը իմ մասնագիտությունը չէ, երկը իմ կյանքն է։ Դա դժոխն է մեր դեմ դիվային խաղերով եւ երկինք ու եդեմ դրված աստծո ձեռքով։ Եվ սիրում եսիտ, դա լույսի մեջ մթան բերգանքն է վարվող եւ փրփուրն օվկյանի մատներիդ մեջ հալվող։ Երբ սիրում եսիտ, դա մարմին սկրկոտ քո ձեռքով խմարված, քո մարմինն այդքան մոտ եւ ասպար ու քամված, ու մեր մեղմ կրվանքներ, երբ սիրում եսիտ, դա մեր հևքն է կնքուշ գիշերվա մեջ անհուն, դրդունչները անուշ, որ մեռնում են դառնում մեր վերջին կարոտները, երբ սիրում ես ինձ, երբ սիրում ես ինձ, երբ սիրում ես ինձ, դու իմ և երաժշտությունը ամենամոտ ճանապարհն է մարդու սրտին հասնելու համար։ Եվ իհարկե աշխատասիրություն, աշխատանքը, որ դա շատ կարևոր է, ինչքան ուզում ես տաղանդավոր եղիր, մի գործածիր շնորհքդ տաղանդդ ինչպես է ժանգոտում, երբ որ չի օգտագործում, այդպես էլ տաղանդը ժանգոտվի, գնա ու չես կարող կարողանա այդ տաղանդից հետ օգտվես, բայց չեմ բողոքում Աստծուց, չեմ բողոքում իմ կյանքից, եթե Աստված մի հատ էլ
մի անգամ էլ կյանքը պարգևեր, ես կանեի նույնը, ինչ-որ արեցի իմ հիմակվա կյանքում, նորից կծնվեի Երևանում, որտև ինձ ասում են, ինչն է պատճառը, շատ-շատերը արդ ասամնում ծնված երիտասարդներ, ինձ ասում են, ոնց անենք, որ մենք էլ քո նման երգենք, ես պատասխանում եմ, դա մի քիչ դժվար է, որտև ասենք ինման երգելու համար դու պետք է անպայման նորից ծնվես, ասում են, ինչպես է նորից ծնվես, այո, նորից պետք է ծնվես, բայց պետք է ծնվես Հայաստանում այս անգամ, որովհետև արտասահմանում ինչքան էլ կծնվես արտասահմանում, բայց եթե հայրեն պետք է երգես, արմատներից կարճած պետք է մնաս և արմատները այդ հայրենիքում են, ուրեմն հայրենիքից պետք է սկսես ինչ որ ուզում ես անել երգի ասպարեզում, փառք Աստծո, նորից կանեի նույն ձևի, նորից երգիչ կդառնայի, կծնվեի Երևանում և նորից կամուսնանայի նույն աղջիկի հետ, իմ բրուզանից հետ, որ կորցրեցի իրեն, այս վերջին 4-5 տարվա մեջ կորցրեցի իրեն, նորից կամուսնանայի իր հետ և կյանքս կապրեի նույն ձևի, ինչպես որ ապրել եմ մինչև հիմա։ Ես մելոդիան շատ կարևոր է, իհարկե, շատ ասում եմ ամենա հետ ճանապարհը մարդու սրտին հասնելու երգն է, նամանավանդ երաժշտությունը, բայց բովանդակությունը շատ կարևոր է, շատ կարևոր է, մարդիկ լսում են երաժշտությունը, հաճելի է, լսում են, հիշում են, բայց այդ երաժշտությունը, եթե անբովանդակալից անկապ բանաստեղծություն ունեցավ իր վրա, այդ երգը չի կարող հարատևել, երկար կյանք ունենալ, ես համամիտ եմ դրա հետ։ Շուրջս սախունք, շուրջս վարդեր, թաբառում եմ ես անտարբեր, ինչպես կարող եմ ես ապրել իմ սեր առանց քեզ։ Այսօր ինձ փողոցում երաժշտական իմ շրջապատի մեջ ոչ մեկ անունով չի դիմում ինձ, բոլորը դիմում են Վարպետ անունով, որը դա ինձ շատ է շոյում և չափից ավելի հարգանքով և չափից ավելի այդ ժողովրդի սեր, որ ես զգում եմ, ես երբ որ քայլում եմ փողոցում, երբ որ ես կան երեխեք Զախարուտ ասելով գալի փաթաթում են իմ ոտքերին, հուզվում եմ բնականաբար և մտածում եմ, որ տարիների առաջ աշխատանքս իզը չի անցել։ Իմ խաղաղ երեկոն է հիմա, մեղմալուշ և տխում և ամուշ, կեզ երբեք սիրտս չի մորանա, իմ մաքուր առաջին իմ անուրջ, իմ խաղաղ երեկոն է հիմա, մեղմալույս և տխուր և անուշ, կեզ երբեք սիրտը չի մորանա, իմ մաքուր առաջին իմ անուրջ, տարիներ կսահեմ, կմերեմ երազները բոլուր, կպատկերը անեղց կպահեմ, օրերում անաստատում ոլոր, տարիներ կսահեմ,
Մեռնեմ երազները բոլոր, Քո պատկերը անեզ կպահեմ, Օրերում անհաստատ ու մոլոր։ Նախ առածատ ինքդ քեզ պիտի դուր գա, հետո նոր ժողովրդին, քեզանից դուրս գալուց հետո արդեն անցում է ժողովրդի միջով, իսկ ժողովուրդը մնում է ամենաառաջին, ամենավերջին դատավորը, թե ինչ գործ ես արելու։ Եվ դրանից, և ոչ մի անգամ կարող ես սխալվեմ, կարող ես մտածեմ, ինչ լավ եմ երգել, բայց հետո ժողովուրդը երգը դուրս գալուց հետո, ժողովրդը լսելուց հետո զգում ես, որ ինչ-որ մի բան, ուրեմն ես կարծում էի, որ լավ, բայց ժողովրդը ամենավերջին խոսքը ասողն է և ամենաճիշտը։ Եվ կարող է ինքս ինձ խափեմ, որ շատ լավ գործ եմ արել, կամ մի քանիսներին խափեմ, որ գործ եմ արել, բայց ընդհանուր ժողովրդին ոչ մի անգամ չես կարող խափել, և ժողովրդը դա կզգա, և որ զգաց ժողովրդը, այդ ժամանակ արդեն բանդ բուրդ է։ Բայց փառք Աստծո, դեռ ես կարողանում եմ հարատևել, ու պիտի աշխատեմ, պահեմ այն, ինչ որ ունեմ, գիտեք ինչ է, երբ որ ունենում ես մի բան, դժվարությամբ ես հասնում, բայց այդտեղ հասնել դժվարությամբ հասնում ես, հաճախ շատ հեշտությամբ էլ կարող ես կորցնել ձեռք բերածդ, իսկ կարևորը պահելն է։ Դրա համար աշխատելը շատ դերուն է, գիտեք ինչ, բայց պահելը, կողքի դնելը նույնը վերաբերում է նաև անվան հետ կամ փառքի հետ, պիտի աշխատածը վաստակածատ պետի կարվանուս պահելք։ Տարիներ, տարիներ կսահելք, Մեռնեն երազները բոլոր, Քո պատկերը անեզ կպահեմ, Օրերում անհաստատ ու մոլոր։ Տարիներ, տարիներ կսահելք, Մեռնեն երազները բոլոր, Քո պատկերը Կոպատկերը անեզ կպահեմ, օրերում անհաստատ Առաջանգամ, երբ որ ես լսեցի Շառլ Ազնավուրի Եղոնգող երգը, որ երբ մենք դեռ 20 տարեկան էինք, և ասեցի, մտածեցի, որ մեր ժողովրդին մի հատ երգ է պետք այս մագարտակի, 20 տարեկանը ամենա մարդու ամենակայ հիշարժան տարիքն է, 16, երբ որ 15-16 տարեկան ենք, մտածում ենք, երբ էի դառնանք 20 տարեկան, որ սկսենք աղջիկների հանդիպել, սկսենք ժամադրվել, իսկ 20 տարեկանը անցածներն են, սկսում են, մտածում են, հիշմեք, երբ որ մենք 20 տարեկան ենք, ուզում ասեմ, թիրախը ճիշտ տեղին էր բերված, և այդ երգը մենք ձայնագրեցինք, մենք ենք լինի էլ 20 տարեկան, առաջ անգամ այդ երգը, երբ որ ձայնագրեցինք մենք, և համերգի շատ հազվադեպ է պատահան, որ մի երգ առաջին տողից մի անգամից սկսի պայթել, և մենք ենք էլ 20 տարեկան, այդ երգը հենց տողը վերջացրեցի, սրահը պայթեց, այդ օրվանից մինչև այսօր այդ երգը երգվում է, կարծես թե երեկը ձայնագրվել։ Մենք չենք լինի 20 տարեկան, մեր կյանքում երջանկություն, որ խշում էր առանց առիտ, անհատնում գանց սիրով վարի, որո լցված էր իմ հոգին, ու ես հիշում եմ
մեր մանկության անհատնում գանձը բարության համբույր սանգին, որ երբեք չի կրկնվի անսած գարուս, երազներից անցակ սակայն իմ նեգնդմի։ Մեր չենք լինի էլքս ամտարեկա, ահ դեր երեք, երեք, երեք տարիներս նուրոնցա, պնդրում եմ ձեզ հիմա, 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 իմ առաջին սիրո հնչը։ Ժամանակին Երևանում ձայնագրման կետեր կային, որտեղ ռենգենի պլաստիկների վրա մարդկանց, այսինքն մարմնի ռենգենի վրա, ոսկորի ռենգենի վրա ձայնագրում էին 78 պտույտի վրա բան երկեր էին ձայնագրում, եւ այդ պլաստիկի վրա ես լսեցի դուդուկ գլուխս վրնեցի, նստա մի անգամից, ասի սա պետք է երգ դառնա, երգի վրա ասի, մելոդիան կպել էր արդեն, և մի գիշերվա մեջ բարեր բանարեցի, գրեցի այդ երգին, տարիները անցան, և այդ երգը նորից դարձավ հայ ժողովրդի արհավչյան երգ, սիմվոլիկ մի հատ երգ դարձավ, որ մինչև հիմա այդ երգը 3 տարեկանից, 4 տարեկանից մինչև 70-80 տարեկան այդ երգը գինեն, և այսպես շարունակ, շարունակ, շարունակ իրար ետևից կազմվեց Հարութ Մամբուկյանի երգերի ծրագիրը։ Տարիները անցան, մեր սերնու ածուկները բուժ դարձան, երազները ծանկան, մայրամուտի վերջին շողի նման։ Կյանքի ուղիներում դժվար, հեռավոր, հեռավոր, հուսասի դարձյալ հանդիպելու քեզ, բայց ավաղ մնացի ես մենավոր։ Սրանց 4-5 տարի առաջ, երբ որ համերգ կազմակերպեցին, իմ երգի գործունեության 50-ամյակի վերաբերյալ, երաժիշտները, մեջի երաժիշտները մոտ 11-12 հոգի Յանի երաժիշտներն էին, գիտեք Յանի երաժիշտներն էին, և մեծամասնությունը հարավամերիկացի գժվելու երաժիշտներ, գիտարիստները, բազիստները, տավիղ նվագողները, 10-12 հոգի։ Այս երգը ես տվեցի, որ գործակավորում անեն, և ես երկը բերեցին, ասեն Հարության, ինչ որ դու երկեր ես ժամանակին, էտի շատ լավա, էտի շատ լավա, իտս կլասիկ, էտի կլասիկ թոմնա, բայց ես երկը մենք ես ձևենք պատկերեսում, ասեն, ու սկսեցին նվագել ես գժերը, սկսեցին նվագել, ու մեջը գիտարը մտավ, այդ իսպանական այդ գիտարը մտավ, դե ոչի մեջ աչմեց, ոնց է ձեռնոսը հակնում ձեռքիդ, այդ երկը,
համերգին երգեցին, ժողովուրդը լսել այդ երգը հազար անգամ, բայց այդ համերգին ես երգ գմբաց այդ երգը, կարծես նոր գրված երգներ, դրանից հետո այս երգը բանարեցի, ասի նույն ձևի պետի ձայնագրեմ, և Արտուր և Բինա, ամուսիններ կան, երաժիշտներ, կարծեմ այստեղից են իրենք, բայց բնակվում են Լոս Անջելեսում։ Տվեցի Արտուրին, ասեմ, Արտուրին, էսի դու գործեկավորեք, այս ոճով գործեկավորեցին և այդ երգը ձևի ծնվեց և այդ երգ հիմա դարձավ նոր երգ։ Թե աչերս քեզ որոնեմ, ես կփակեմ մուտքով վերով, որ աշխարհում քեզ տեսնեմ, որ աշխարհում քեզ տեսնեմ, երբ խեդ լեզուս անունդ տամ, ես կսեղմեմ ատամներով, որ անուն միսկ քեզ ջնջավ, որ անուն միսկ քեզ ջնջավ, Սրտիս խոսքը, սրտիս լեզուն, ինչով փակե։ Անկեղծությունը, չեմ ուզում անպագրգոր բառեր ասեմ, ամիջականությունը շփվել ժողովրդի հետ կարևոր չէ, ով է, ով չէ, մեկը մոտեցավ ինձ, ձերքը սեղմեց ինձ, իմ եղբայրն է, իմ բարեկամն է, այդ երեխեքը, որ ես դպրոցի բակով չեմ կարողանում ասել, երբ որ այդ երեխեքը 7 տարեկան, 8 տարեկան, 10 տարեկան, 12 տարեկան, երբ որ տեսնում են ինձ, մոտենում են, անունս են տալիս, ես գիտեմ, որ ծնողները կարող են, այո, սերունդները անցել, գիտեք են, արդեն 4-5-րդ սերունդները, այդ երեխեքը, որ մոտենում են ինձ, երբ որ երկերը ես սկսել եմ ձայնագրել, այդ երեխեքը դեռ ծնված չեն եղել, և չեմ ասում, գիտեք ինչ է նշանակում, ասենք մի գործ անել, սերունդներ, այստեղ Հայաստան է, բոլորը հայերեն են խոսում, բայց մի քիչ ուզում եմ մեծամտանամ, բայց Սփյուռքի նման մի տեղ, որտեղ ձուլվելը այսպես ակնտարտի խնդիր է, կորցրեցիր երեխային, ձերքիցը թրավ գնաս էլ տերը չես, եթե ընգավ հորձանուտը այդ արևմտյան բարքերի մեջ, բայց հազար փառք Աստծո, որ իմ երգով կարողացել եմ սերունդներ, չեմ ասում դաստիարակել, շատ մեծ բառ է, ներողություն եմ խնդրում, սերունդներ մեծանան, ասենք իր ձայնագրությունների տակ, ես նույնիսկ մեկ է ինձ ասեց, Հարուջյան, մանկական երկեր ինչի՞ չես երկում, և ես միանգամից ես, ո, ուրեմ պետ, ես երկեր եմ երկում սիրային, բայց երեխեքի համար ուրիշ ման պետք է, և ես հավակեցի իմ մանկական տարիքի մանկապարտեզը գնացի, ես այդ ժամանակվա երկերը հավակեցի, հավակացոս հարկեցի, օրինակի համար երգին, այմ գնդակ, ճան գնդակ, կանաչ կարմիր կապուտակ, թրի վերև իչիցած չալոն մնա, կամ ճան իչ լավ է ուսահուն, դահուկները իմ սիրուն, կամ պիսոն մլավան, թավիզետ պողետ պախավան, ես երկերը պիսիկը նսել մի մութանկյունում, դերքերը գիտել, ունքերը գիտել, ուլաց է լինում, և սրանք ձայնագրեցի ես, կամ կուն եղիր բալաս, աչերը թուպարը, և ձայնագրություն, սիդի ձայնագրեցինք, և այդ երկով երեխեք մեծացան, այդ երկով, այդ կուն եղիր բալաս երկով, մայրեր իրանց երեխեքին քնացրեցին, միասյալ նայելում ծնված երեխեքին քնացրեցին, այդ երեխեքը իմ ամեծացել է, ձայնագրությունը ես արել եմ 24-25 տարի առաջ, այդ երեխեքի հարսանեկներին ես երգել եմ,
այդ երեխեք այդ արսանիկից հետո իրենց ունեցած բալիկների կնունքներին եմ երկել։ Սա արդեն գնում եմ երրորդ, չորրորդ սերունդը, ու գալիս է հաջորդ սերունդը։ Բայց հիմա ես ու չպարտանամ իմ մեծ սփաթով, սա իհարկե չարենցի խոսքերն է, և բնականաբար ասեմ, մարդ եմ ու կամ, արել եմ մի բան, որ իմ հարկ ուրախ եմ, որ եմ հարպարտ եմ, և կարծեմ իր նպատակը, այդ արած գործից իր նպատակը կին հասել է։ Երեսուն տարի առաջ առաջի անգամ, որ եկանք այդ Հրազդան ստադիոնում համերգներ ունեցանք, 6 համերգ Հրազդան ստադիոն, ամեն օր 100,000 ժողովուրդ կար։ Եվ դրանից հետո 1.5 ամիս երգեցինք Համալիրում, 1.5 ամիս ամեն օր, և շաբաթ, կիրակի օրերը օրական 2 համերգ, մեկ հատ ժամը 6-ին, մեկ հատ ժամը 9-ին, և ցավոք սրտի այդ համերգները, այսպես ասած, կազմակերպվել էր օգնելու համար Աղետի գոտու երկաշարժից 1 տարի հետո էր 89 թվականին, և այդ ամբողջ հավաքված գումարը բաշխվեց Աղետի գոտու համար այդ աղետյալներին, իսկ հիմա իմ ընկերոջ այդ միածին, գործընկեր չեմ ասում, այդ երկը այդ բարը շատ տգեղ բարը, իմ ընկերոջ միասին Խաչիկ Եղոյանը կազմակերպել ենք այս համերգը, որ կարծես 30 ամյակն է տարեդարձը այդ համերգների, ուր պետի հնչեն իմ հին երգերը, ինչպես նաև նոր երգեր, որոնք հիանալի նմագախմբի հետ միասին, պետի սպասենք ժողովրդին, որ ես կարծում եմ, որ մեկ անգամ այդ համերգները վերածվել են ազգային տոնի, մեկ հոգի չէր ուրախանում, ամբողջ ազգն էր ուրախանում, նույնիսկ ստադիոնից դուրս դիմացի շենքերից, բալկոններից մարդիկ նստած այդ համերգներն էին դիտում, և ես փորձում եմ վերապրել այդ երջանկությունը, այդ ուրախությունը, և ինչու չէ, այդ ժողովրդի ուրախությունը մեկ անգամ ևս տեսնել։ Սրտիս մեզ վարվել եմ անգրակ, արվելով տրվել եմ բոլորին, և սական սրտիս մեզ աշխարում, ախ բոլորի սակուն եմ մնացել։ Ուշակեցեք, ընդրեմ մարգարանել, հիմա ես ձեր ջորդը լինեմ, թե մինչև երբ պիտի իմ տանվեք, միակ ավերորդը լինեմ։ Ոչ կարգին քնել եմ աշխարում, ոչ կարգին արդուն եմ մնացել, ոչ սուն եմ ունեցել ես իմ կարգին, ոչ էլ կարգին անդուն եմ մնացել։ Ինձ հանգիրից թողեք մարդիկ, ես մարդ եմ որդիս, ես եմ ամենից հարուստ անձ աշխարում,
ես եմ դեր, այս գիշերի, այս ուրսնի, այս աշխերի, այս կյանքի, ու բախնի Հուշանը դե մարգարն է, եմ այն զեր չոր դրին է Եմինչև եմ դիմ տանեք Միակ ավելորդ լինե Ես հարութ Հայ և հայ ժողովուրդ հայրենիք, հայրս ինձ ասում էր, տղաս, կեզ մի բան պտի ասեմ, այդ ժամանակ փոքր էի, գլուխս չէր մտնում, շատ չէի ասկանում, իմ ասի, որ քո անձից ավելի բարձր ու վեհ մի բան կա, որ կոչվում է հայ ժողովուրդ, և դու այդ ժողովուրդի մի մասնիքն ես, բնավ մի մոռացիր դա։